Հատուկ ժամանակաշրջանի համար ըստ օպերացիոն ուղությունների զինամթերքի օպերատիվ և ռազմավարական պաշարների ապակենտրոնացման պահեստավորման նպատակով սահմանամերձ գոտիներում սահմանին մոտ կառուցվել են հրթիռահրետանային անվտանգության աստիճանով բարձր ցուցանիշներ ունեցող հատուկ համակարգերով կահավորված պահեստներ։ Պահեստի առկայությամբ հնարավորություն է ստեղծվել կրճատելու զինամթերքի մատակարարման ժամանակահատվածը, ստեղծելով մարտի վարման համար բավականաչափ չափականակներ։ Պահեստի կառուցման տեղանքի ընտրությունը և կից իրականացված ինժեներական աշխատանքները լիիրավ ապահովում են քողարկումն ու անվտանգությունը։ Զինամթերքի դարսակավորումը պահեստում իրականացված է ըստ ուղությունների բաշխվածության, որը ևս նախատեսված է մատակարարման ժամանակահատվածի կրճատման համար։